Բարև ձեզ, սիրելի հայ ժողովուրդ, Արցախ և Սփյուռք։ Նիկոլը ուզում է ընտրվի երրորդ սրոկը և իրա մի պլակատը ճղելու համար մի հատ հայ մարդու գլուխ կերավ։ Արցախցի հայ մարդու գլուխ, որին մի պլակատ ճղելու համար տարան հոգեբուժարանում, որտեղ էլ կախեցին իրան, անուն դրեցին կախվել։ Հիմա ես այդ Նիկոլ կոչեցյալի, այդ հայասպանի, հայադավի, ստախոսի, հայրենիք վաճառողի պլակատը ճղում եմ։ Դե տղա ես, արի ինձ տար։ Այսենց պիտի կտրվես, Նիկոլ։ Պիտի սենց քրքրվես։ Դժվարությամբ, բայց պիտի քրքրվես։ Հայ ժողովուրդ, հետն էլ ասեմ, որ ընտրությունների մի քանի օր ա մնացել։ 16-ին ասում ենք ոչ, ոչ և ոչ, գնալդ լինի, վերջը տեսնենք, և սա վերջին նկարը լինի, հերիք ա, արդեն հոգնել ենք քեզանից, Նիկոլ, այ հայադավ, ազգակործան, դավաճան, թուրք, կզած, Նիկոլի քոտուստ, Ալիևի քոտուստ ստրուկ, ոչխար, տնով, տեղով վերանաք դուք ձեր կազմով, ձեր ՔՊ-ականներով։ Այս սենց ենք անելու, դուք քո պլակատներ, էն Արմեն Հովհաննիսյանի վրեժն էր, որ հանեցի։ Արցախցի վերաբնակեցված, որ տարածեցիք հոգեբուժարան ու մարդը այնտեղ կախվեց, թե դուք կախեցիք, անունը դրեցիք կախված։ Հիմա ես հանում եմ, Նիկոլ, նորից եմ ասում, տղա ես, արի ինձ տար, քո ծերիդ, թուրքերիդ, բերետավորներիդ, ուղարկի գան տանեն, Առուշանյան Լիդան եմ, տեղս էլ գիտես, հերոսի մայր եմ, արի տար, աղբանոցում ես դու։ Էտեն, այսօր Համալիրից եմ բերել, էն որ քո նմանակներին հավաքել էիր բերել, որ քեզ ցուցադրես իբր որպես մարդ, մակրոնախառը բանը, չգիտեմ, հավաքել էիր քո նման եվրոպացի կեղծավորներին, որ բերել հավաքել էիր, որ ցույց տաս, թե դու մարդ ես, հիմա նորից ճղում եմ, էս էլ դու ես։